պարզաբանումներ լսել։ Ինչպես։ Ինչն ա լավ, սրանից լավ, սրա ինչն ա լավ, էլի։ Այ ասող եք, մի խուսափեք, լավ, սրբազանները խուսափում են, մյուսները եպիսկոպոսները Հիմա մեքենա պիտի մոտենա, մի խանգարեք։ Չեն խանգարի մեքենային։ Հայր սուրբ, տիրող Մինչև մոտենա, Ամեն դեպքում տարատեսակ պարզաբանումներ են, քննադատություններ, դուք ասելու բան չունեք։ Եկեղեցին երբեք չի պառակտվում։ Այսինքն կուռ է։ Այո, միշտ։ Եվ երբեք ոնց որ Նիկոլ Փաշինյանին հաջողվում է պառակտել։ Եվ այդ ազատագրության պլանը իչիք է դառնալու այսպես կոչված։ Դուք իմ ասածը պիտի մեկնաբանեք, ուրեմն դուք ինքներդ ձեզ հարցազրույց տվեք։ Չէ, մենք ուզում ենք ինքներս ձեզ հարցազրույց տալ։ Ոչ, ինքներդ ձեզ։ Ուրեմն իմ ասածը մի մեկնաբանեք։ Որովհետև եթե հարց եք տալիս, լսեք պատասխանը և վերջ։ Ուղղակի մենք տեսնում ենք, որ դուք շատ բան չեք տեսնում։ Գուցե շատ բան չենք տեսնում, գուցե վեհարանի ներսում ինչ է կատարում, մենք լավ չենք տեսնում։ Չեք տեսնում, ուրեմն կսպասեք, ամեն ինչ կիմանաք։ Եկեղեցու ներկայացուցիչ եք և ուզում ենք, որ դուք լինեք այդ աչքերն ու խոսքը, որ կփոխանցեք մեզ, որ մեր միջոցով Ես ձեզ ասացի, փառք տվեք Աստծուն։ Մենք ամեն օր փառք տալիս ենք Աստծուն, շնորհակալ եմ։ Կա եկեղեցականներ, որոնք փառք են տալիս Նիկոլ Փաշինյանին արդեն։